Ժողովուրդ ջան, բարի օր բոլորի։ Տեսեք մեզ մոտ ինչ լավ եղանակ է։ Չնայած որ մի քիչ քամի է, մենք էլ դուրս ենք եկել, գնում ենք խանութ, մի քանի գնումներ ունենք անելու։ Դասի տեղը բոլորը խոսում են մասին, որ սուպերմարկետներում գոյություն չունի։ Բուսայող ու ալյու, հիմա գնում եմ ու համոզվեմ։ Բուսայողի կարիք չկա տանամ, բայց ալյու շատ եմ օգտագործում, կվերցնեմ, եթե լինի, չնայած չեմ կարծում, որ չլինի, քանի որ այդպես հիպերմարկետում ոնց կարող է ալյուրն ու բուսայողը վերջանա, չգիտեմ ինչ պանիկա է տարածված։ Մի խոսքով գնում ենք սուպերմարկետ, կգնանք Օշան, կարծում ծանոթ է բոլորիդ։ Հիմա ես ու Էվան ենք, շուտ ենք հասել։ Բարև Էվա։ Բարև, համ էլ պապա լիֆտում է, մենք էլ փրականը գտկատելով կովեր կրում։ Մենք աստիճաններով իջանք, ես Սևակնոլյան էլ վերելակով, ու մենք շուտ հասանք, հենա եկան։ Կուկուլեյա։ Այդպես սիրելներ, դե կհանդիպենք խանութում։ Հիմա սայլակ վերցնենք ու ուղևորվենք։ Խանութում երևի քիչ մարդ կա, քանի որ սայլակների մեծամասնությունը տեղում են։ Հիմա մի քիչ մանրադրամներ ունենք 10.51 եվրոյի։ Նայեք, այստեղ նշում էր, ափսոս անցավ, թե ինչից, որ կոպեկից ինչքան կար։ Ու հիմա վերածում ենք թիքետի, որ օգտագործենք, այսինքն դրամարկում այդքան կոպեկներ, մանրադրամներ չտանք, այլ այսպիսի թիքետ, որը վալաբլա մինչև մի ամիս։ Այսպես անգամ մոռացրենք, այդպես անցավ գնաց, մտածում ենք երկար է, բայց մի ամիս էր փաստորեն։ Մի խոսքով, հիմա նոր գնում ենք գնումների։ Հիմա միրգ ու բանջարեղենին բաժնում ենք, վերցնում ենք կարտոֆիլ ու շարժվենք։ Վերցնում ենք այսպիսի կրեմ։ Երկու հատ բագետ։ Բարև։ Բարև։ Լավ ես։ Հա։ Բարև լավ է։ Իրանք էլ լավ կլինեն։ Գնանք ջուր վերցնենք։ Հասանք ջրերի բաժինը։ Հիմա ջուր էլ վերցնենք ու շարժվենք։ Այսպես մի բլոկ այս փոքր ջրերի վերցրին։ Ու ասեն սովորական ջրեր։ Ինչ տես կասես, Լիլու։ Գժուկ։ Հիմա մի հատ սուրճ վերցնենք, Նեսկաֆե։ Եվ ինչպես տեսնում եք, ողջ բուսայուղերը տեղում են, ինչպես նաև ալյուրները։ Այնպես որ սուտ ինֆորմացիա է տարածված։ Գնացի։ Վերջ։ Վերջացրեցինք մեր գնումները, հիմա սայլակը տանեմ, կանգնեցնեմ։ Վերջ, ժողովուրդ ջան, գնացինք։ Գնացինք, ու՞ն եք։ Հա։ Գնացինք։ Ամեն անգամ այս մեծ գնումների ժամանակ օրհնում ենք այս վերելակը ստեղծողներին։ Հրաշք է ուղղակի։ Հիմա իրանց տանում ենք դասի ու ես գնամ։ Սիրելիներս, ողջույն բոլորիդ, հուսամ բոլորը լավ եք։ Ինչպես տեսնում եք, ես մեր քաղաքի կենտրոնում եմ, գնում ենք դասրանով մյուզե, հանգարան։ Էսպես շատ լավ եղանակ է ու խնդրում եմ, որ ես մեր Ստանիսլասի արձանը տեսնեք, որի ուսերին է Ուկրաինայի դրոշը, այսինքն բարձրացել բարձա, որ Ֆրանսիան սատարում է Ուկրաինային։ Չնայած չեմ ուզում քաղաքականացնել այս վիդեոն, ուրեմն գնում ենք թանգարան, սովորական ֆրանսիական թանգարան, որտեղ կան հատուկ նմուշներ, առարկաներ, կտավներ, գեղանկարներ, տեքստիլ, կահույք,
որոնց մի մասը սովորական ցուցադրված է ցուցասրահներում, իսկ մի մասն էլ արդեն պահվում է հատուկ արքերանոցներում, ու դրան գտնում են վերականգնման պրոցեսի մեջ, հատուկ օդափոխվող տարածքեր, որտեղ հնարավորություն չկա տեսնելու, բայց որտեղ որ ցուցադրված է սովորական տեսականին, այսօր մենք միասին կտեսնենք ու վստահ եմ, որ շատ լավ ժամանակ կանցկացնենք։ Այնպես որ մնացեք միջև վերջ ինձ հետ, ու արդեն ներսում են անգամ դիմակ չենք դնելու, թե ինչ գնացինք։ Այս էլ թանգարանի շենքը։ Բաժող։ Հիմա պայուսակներն ենք դնում, կամ վերարկուները, եթե կա, որպեսզի ավելի հանգիստ պտտվենք։ Մենք չենք փակում ինքնափակելու բանալիով։ Donc on a un peu élargi, poussé les murs, hein. Ici on fait installer les meubles dans la chambre des étudiants. Հիմա այսպես քայլում ենք, ուսումնասիրում ենք, միակ կանոնը այս մյուզեի այնա, որ չպետքա ոչ մի բանի դիպչենք, ու երկրորդն էլ այնա, որ չպետքա պայուսակներով լինենք։ Հիմա այս ամբողջը Ժան Պլուվեի աշխատանքներն է, որը հենց մեր քաղաքից է եղել, ու իր նպատակը այն է եղել, որ ինքը կառուցի այս ամենը, շատ էժան մատչելի ձևով, ինք օգտագործել է միայն երկաթ ու փայտ։ Այսպես։ Սա էլ նորից Ժան Պլուվենա պատրաստել ուսանողների համար 1930 թվականին, ընդամենը 9 մետր քառակուսիում տեղավորվել է այս ամեն ինչը, բասկաթոռ, պահարան, իր նպատակը այն է եղել, որ լինի ուսանողների համար շատ հարմար, իսկ այս աթոռը, որը տեսնում եք, շատ անհարմար է, իր այս մեջքի հատվածը շատ փոքր է ու կոր, ու իր նպատակը այն է, որ լինի անհարմար աշխատող ուսանողի համար, որպեսզի ինքը գործ ժամանակ չքնի։ Ու այսպես այլ արդեն հենց ամբողջական տեսքը, ու այս ամբողջը արել է 1930 թվականին, ու մինչև հիմա պահպանվել է։ Ամբողջությամբ իր աշխատանքներն են, նույնիսկ այս աթոռը, որը քանդովի հավաքով է, որ այն ժամանակներում չլսված բան է եղել, ինչպես նաև կառուցել է տուն ամբողջությամբ երկաթից, ինչպես տեսնում եք։ Chef entre tout le monde pour que tout le monde puisse vivre bien. Իսկ այստեղ ինչպես տեսնում եք գանգերը, ու ամեն մեկը տարբեր, դրա նշանակություն այն է, որ բոլորս մարդիկ ենք, ունենք բոլորս գանգ, ոսկոր, բայց ամեն մեկս յուրովի ենք ու տարբերվում ենք մեկս մյուսից։ Այստեղ էլ լույսերով տեղն է, հեսա մտնեմ ու ավելի մանրամասնորեն ձեզ ցույց կտամ, շատ-շատ հետաքրքիր է ներսում, ամբողջությամբ ջուրը ու լույսեր, երկու-երկու պետք է մտնենք։ Հեսա քիչ հետո արդեն իմ հերթնա ցույց կտամ։ Իսկ այս սենյակ մտնելով և դուռը փակելով ձեզ զգում եք ինչպես տիեզերքում, ամբողջությամբ ձեր կողքը հայելիներ են, ու ներքևի հատվածը ջուր, ու այս լույսերի արտացոլանքից կարծես հայտնվեք տիեզերքում, ուղղակի աննկարագրելի և անբացատրելի զգացողություններ կցանկանայի, որ յուրաքանչյուրդ ունենայի հնարավորություն այն փորձելու։ Ու այս լույսերով տարածքը ստեղծվել է 2000 թվականին այս մարդու կողմից, ով ճապոնացի է։ Մանիֆիկ։ Նայք այս հատվածները, ջուրը։ Շքեն ուղակի։
Ես ուրեմն Պիկասոյի կտավն է, ինքնա ուրակինը, ով իրենից 46 տարի փոքր է եղել, վերջին կինը, մի քանի կինը ունեց։ Սա էլ 1988 թվականին արված կտավա գերեզմանոցներում, այնտեղ կտեսնեք, որ մարդիկ գնում են ծաղիկներ դնելու, իրենք հարուստ ընտանիք են, ովքեր որ մետաղադրամ են տալիս այս աղքատ մարդուն, ու այս կտավի նշանակությունը հենց է դա, որ պետք է մեկս մյուսին օգնենք։ Սա էլ 1963 թվականից արված բան է, ու կրիստալ ամբողջությամբ։ Մենք էլ վերջացրեցինք, հիմա գնում ենք մեր պայուսակները վերցնենք ու գնանք։ Վերջացրեցինք, ուղակի խոսքեր չկան նկարագրելու, մի հատ ուրիշ աշխարհ էր ներսում, շատ լավ ժամանակ անցկացրեցինք, ամեն մի կտավ, ամեն մի քայլը, որ անում էր այնտեղ, շատ հետաքրքիր էր, իհարկե իրենք մեզ անդադ խոսում ներկայացնում են, չէի կարողանում իրենց այդ ամենին համատեղ ձեզ հետ կիսվել, քանի որ ես ինքս էլ պետք է նոր ընկալեի այդ ամեն ինչը, բայց փորձի հնարավորինս ձեզ փոխանցեմ այդ մշակութային գեղեցկությունը։ Հիմա եկել ենք վերջում էլ սուրճ խմենք, նոր գնանք տուն ու վերցնում ենք պան շոկոլա։ Այս համովիկներից թարմ-թարմ թխած ու հա տաք շոկոլադ ենք վերցրել, այս համովիկների հետ վայելենք, միջև 20 րոպե կա, միջև երեխաներին վերցնենք ու այս ներսնենք նստելու։ Ժողովուրդ ջան, ձեզ համար մի քանի վայրկյան, բայց մեզ մոտ արդեն նոր օրը բացվել, նոր օրը փոխվել, առավոտ շուտ է 8:30-ից ես երեխաներին արդեն տարել եմ դպրոց, ես ինքս էլ քիչ հետո կգնամ դասի, այդպես ասեցի միակամից վլոգը ավարտին հասնեմ, քանի որ երեկվանից կիսատ էր մնացել, ինչպես տեսաք շատ հաճելի ժամանակ անցկացրեցինք, ուղղակի տեսա խցիկը շատ փոքր, շատ անզորա, որպեսզի ես կարողանայի այդ մշակութային գեղեցկությունը ձեզ փոխանցել։ Թանգարանը կարծում այնպիսի վայր է, որտեղ պետքա անձամբ լինեք ու անձամբ վայելեք այդ գեղեցկությունը, քանի որ իրոք տեսախցիկով փոխանցել չի լինում այդ գեղեցկությունը, այդ մեծությունը, ամեն ինչ շատ հետաքրքիր է։ Չեմ ասում ամեն օր գնացեք, բայց տարեկան 1-2 անգամ կարծում եմ, որ պետք է լինի, քանի որ մի ուրիշ աշխարհ ներսում, մի ուրիշ
ապրումներ ես ունենում ուրիշ բանեզգում, ինչ խոսք շատ հետաքրքիր էր, մի ուրիշ օր էլ առանձին նորից կգնան, Ֆրանսիայում ամեն ամիս առաջին կիրակի օրը անվճար է լինում թանգարան գնալ, այսինքն բացադրները, ով ուզի կարող է գնալ ու լրիվ անվճար կերպով մի օր հենց այդ օրը պարտադիր կգնանք արդեն երեխաների հետ ու էլի լավ ժամանակ կանցկացնենք։ Այդպես սիրելիներս, գնամ ես էլ պատրաստվեմ, գնամ դասի, ձեզ էլ մաղթում եմ հիասքանչ, պայծառ, լուսավոր, դրական նորություններով պարուրված օր ու արդեն կհանդիպենք հաջորդ տեսանյութում։ Ցտեսություն սիրելիներս, մնացեք բարով ու խաղաղությամբ։